Հաջորդ բոզիս վաստակը։ Բա երկու մոդել ունեմ, էն Սվոյին պիտի հանեմ մոդելությունից։ Սվոյը ելնում ա մոդելությունից։ Նիկոլը ծծծսնի մամայիդ, Նիկոլը ծծծսնի մամայիդ։ Նիկոլը մորը ծծծսնի։ Էլի կան արա վերև, չեմ կարող մեկ անգամ։ Տեսան արի։ Ոնց որ կան արա։ Հələ հեսա բլոգները գցեմ ժողովուրդ, ու պլյուսներ դրեք, թող գռանեն ելնի վերև, որ Ապրիլի 15-ն է, Երևան։ Մի րոպե, ժողովուրդ, մի րոպե։ Եվ մի քանի հատ կան, էլի դրանց մորը չունեմ։ Պլյուսները դրեք, թող ելնի դրանց գրածները, վերևները կորի։ Հա, ոնց որ էլ չկա։ Ոնց որ էլ չկա, բլոկ գցեցի քանի հատ։ Ովքեր այդ պայն Հա, քանի հատ ոնց որ բլոկ գցի։ Լավ, եթե մեկ երկուսը կան, հետո կգրեն մորտից կլնեն։ Կգրեն այսօր չգնեն, վաղը կգնեն բլոկ։ Հայտնի Այդ էս պլյուս մլյուս դրեք, թող անցնի էդա։ Գայի Թե չէ նոր մտնողի մոտ ցույց ա տալի։ Ինչ ա գրել, բլոկը ճիշտ տարբերակն ա։ Բա ախպեր, 1 700 գցած էր մոտս։ 1 700 գցած էր մոտս։ Հետո զագուշկա ես դնում, էլի գալիս է։ Չէ, դե մոդերներին չեմ թողում շատ բլոկ գցեն, որովհետև թացը չորի շատ ա այդում։ Դե ես տենում եմ, կոնկրետնի քֆուր, մֆուր գրողը պիտի բլոկ է տա։ Թե չէ ուղեղն անջատած բոզի տղա, գալի խոսքի ասում ա, այսօր ճաշ կերել ես, ու դրան կարելի է բան անել, էլի, զագուշկի, էդ հիվանդների։ Հիվանդ բոզի վաստակներին զագուշի չրեց, էդ էլ իմաստ չունի, էլի։ Էդ հիվանդ բոզի տղերը ձի, նա վերակցելու տղեր, լայքեր վրա, նա էլ անմեղսունակ բոզի վաստակ է, էլի։ Հա, պիտի չանվի, էլի, էդ է, էլի։ Մի րոպե, մի րոպե։ Արա, էս ինչ էլ չկարծայի հասկանայ։ Երևանում բախվել են չորս ավտոմեքենաներ, իսկ գումարտակի հրամանատար Արամ Դադոյանը փայլել, ինչ, փայլեց իր փնթիությամբ։ Ոնց փնթիությամբ։ Արամ Դադոյանը փայլեց իր փնթիությամբ։ Շոկ է, չկարծա նայ ինչ էր արա, անգելը մեզ կլիսը ծողների։ Հետևից բլոկ, բլոկ։ Չորս ավտո, Երևանում բախվել են չորս ավտոմեքենաներ, իսկ գումարտակի հրամանատար Արամը փայլեց իր փնթիությամբ։ Շամշան, ցույց տու էդ բոզի տղեն տենանք ով ա։ Երևի Շամշանին կլրտեն, հա։ Երևի ասեն արա կլրտեն, էլի կերարենի։ Որ նկարում է զյանում կլրինա պետք է, հետևանքը նկարի։ Դադեցին, ինչ արին, մոր պուց արին, դու հետևանցը նկարի։ Ինչ եղավ, ուր հասավ գործը, ոնց ջրին, փողն առան թողին, այ էդ է հետևանցը։ Թե չէ դի նկարում ես մեր կլրին ա, նստած կինո ենք նայում ոնց որ։ Ոնց որ կինո նայես, հասնի կեսը ու չիմանաս ինչ եղավ։ Ինչքան բոզի տղա վիճակ ա, չէ, հետաքրքիր կինո նայես, հասնես կինոյի կեսը անջատեն, էլ չիմանաս ինչ եղավ, կինոյի մեջի տղեն մեռավ, քածը պսակվավ, ինչ չկա, ոչ մի բան, երեխա ունեցավ, այսինքն չկա, կեսից կինոն չկա։ Քունը մորդ բերանը, դու բանից արի, հետևից կինոյի։ Տենանք բռնին, մամայի պուցը քունին։ Թե չէ դες նկարում ես ինչը։ Կրակոցը, գյուլեն, ավտովթարը, վրա երթը, հետո, հետո։ Հետևից նկարելով արի, քունը տերդ, որ հասկանանք ինչ եղավ։